Ներկայացնում ենք հուլիսի 31-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հուլիսի 29-ին Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանն աշխատանքային այցով եղել է Հանրապետության հյուսիսարևելյան սահմանագոտում տեղակայված զորամասերում և մարտական հենակետերում։ Հենակետերից մեկում Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը ճաշել է մարտական հերթապահություն իրականացնող զինծառայողների հետ, ստուգել դիրքապահներին տրամադրվող սննդամթերքի որակը։ Գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը խրախուսել է մարտական հերթապահության կրման ընթացքում առավել աչքի ընկած զինծառայողներին, մաղթել խաղաղ ու անվտանգ ծառայություն։ Հայ հեղափոխական դաշնակցությունն ակցիա է կազմակերպել Երևանի քաղաքապետարանի դիմաց, որի նպատակն է հիշեցնել Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանին իր նախընտրական խոստումները։ Դաշնակցության Երևանի քաղաքային կոմիտեի ներկայացուցիչ Արա Ռոստոմյանը հայտարարեց, որ ցուցարարները հավաքվել են, որ բարձրաձայնեն աղբի, վերելակների, կանաչ տարածքների, տրանսպորտի խնդիրների մասին։ 10 ամիսն իսկապես քիչ է վերջնական արդյունքները տեսնելու համար, սակայն չեն երևում նշված խնդիրների լուծման ուղղված գործողությունները, ասաց Ռոստոմյանը։ Ակցիայի մասնակիցների ձեռքում դեղին քարտեր էին, որպես նախազգուշացում Մարությանին։ Սա առաջին դեղին քարտն է մեր քաղաքապետին, հորդորում ենք նրան լրջության և հույսուն ենք, որ իրավիճակը շուտով կփոխվի, հայտարարեց Ռոստոմյանը։ Ակցիայի մասնակիցները նաև պատրաստակամություն հայտնեցին քաղաքապետարանին տրամադրել անհրաժեշտ օգնություն, մշակելով ծրագրեր։ Մուրացան համալսարանական հիվանդանոցի անձնակազմը նորածնի կյանք է փրկել։ Ինչպես հայտնում է Երևանի պետական բժշկական համալսարանի մամուլի ծառայությունը, հուլիսի 30-ին ժամը 21-ին Երևանի պետական բժշկական համալսարանի Մուրացան հիվանդանոցային համալիրի սանավիացիոն կանչ է գրանցվել, որ կապանում նորածնի մոտ առկա է բնածին թոքաբորդ ծանր շնչառական խանգավրումով։ Նորածինը կանչի շրջանակում տեղափոխվել է նորածնային վերակենդանացման կլինիկա։ Ժամը 03:30-ի սահմանում բուժանձնակազմը մեկնել է կապանի հիվանդանոց։ Վիճակը գնահատելուց հետո որոշում է կայացվել օժանդակող սարքի պայմաններում գտնվող նորածնին կապանից տեղափոխել Երևան։ Համալսարանական բժշկի արհեստավարժ աշխատանքի արդյունքում հաջողվել է կայունացնել երեխայի վիճակը, ասվում է հաղորդագրությունում։ Առավոտյան ժամը 9-ին առանց արհեստական շնչառության պայման ստեղծելու սովորական բեղիկով նորածնին տեղափոխել են Մուրացան համալսարանական հիվանդանոց, որտեղ փոքրիկը գտնվում է համալսարանական հիվանդանոցի բժիշկների հսկողության ներքո։ Ինչպես հայտնում են նորածնային վերակենդանացման կլինիկայի բժիշկ նեոնատոլոգ Սոնա Իսրայելյանը, չորեքշաբթին նկատվում է դրական դինամիկա, երեխայի վիճակը կայուն է։ Հայաստանի երկնքում գունեղ աստղաթափ է սպասվում, ինչպես հայտնում են Բյուրականի աստղադիտարանից, օգոստոսի 10-ին, 11-ին, 12-ին Բյուրականի աստղադիտարանում կարելի է ականատեսք դառնալ շատ գեղեցիկ երկնային երևույթի՝ Պերսեիդների ասուպային հոսքի։ Պերսեիդների ասուպային հոսքը սկսվում է հուլիսի 23-ին և ավարտվում օգոստոսի 22-ին, իսկ առավելագույն փուլը դիտվում է օգոստոսի 10-ից 13-ը։ Ասուպային հոսքի կենտրոնը գտնվում է Պերսեոս համաստեղության ուղղությամբ, որտեղից էլ ծագում է անվանումը։ Առավելագույն փուլի ժամանակ ասուպների թիվը հասնում է ժամում 60-ից 100-ի, և սա տարվա ընթացքում ամենաակտիվ հոսքերից մեկն է։ Արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոմետ ծառայության օդերևութաբանության կենտրոնի պետ Գագիկ Սուրենյանը հայտնել է ջերմաստիճանային ռեկորդի մասին։ Ժամը 16-ի դրությամբ Մեղրիում +43 է, իսկ Երևանում +40, գրել է Սուրենյան Facebook-ի իր էջում։